Իրանական գործոնի թուլացմամբ ուժեղանում է թուրքական գործոնը։ Իրано-իսրայելական հակամարտությունն աստիճանաբար վերածվել է ուղիղ ռազմական առճակատման։ Արդեն 6 օր շարունակ կողմերը փոխանակում են հրթիռային հարվածներ, պատճառելով ավերածություններ եւ զոհեր երկու կողմերում։ Ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանի դիտարկմամբ Իսրայելը խնդիր է դրել վերջնական հաղթել Իրանին։ Երկու ճանապարհ կա։ Առաջին ներքին հեղաշրջում, այաթոլաների կառավարման ինստիտուտի վերացում, որը կուղեկցվի անջատողական տրամադրություններով, հաշվի առնելով, որ Իրանը բազմազգ պետություն է, որտեղ պարսիկները 50% են։ Կա երկրորդ էթնիկ խումբը ազերի են, երրորդը քուրդ են, չորրորդը բելուջ են։ Այս փուլը ոնց որ թե ձախողվեց։ Ուրեմն երկրորդ փուլը ռազմական գործողություններ, որը պետք է վերաճի պատերազմի, այսինքն ցամաքային օպերացիա, որը երկարատև է, մոտ 1.5 միլիոն զինազնակած պիտի սահմանի մոտ կենտրոնացի, որը ներխուժի Իրան։ Պաշտոնաթող գնդապետի համոզմամբ հակամարտությունը կարող է էլ ավելի սրվել։ Ինչ այս պահը Իսրայելը իրականացրել է հրթիռային հարվածներ եւ հատուկ գործողություններ, թիրախավորելով Իրանի ռազմական եւ գիտական ղեկավարությանը։ Սակայն ինչպես նշում է Նահապետյանը, Իրանը կարողանում է դիմակայել նման մասշտաբի ռազմական ճնշմանը։ Իսրայելը միջուկային զենք կարող է օգտագործել։ Բայց հաշվի առնելով այն իրողությունը, որ Իրանը փաստացի առաջին 1-2 օրը Մոսադի հատուկ օպերացիաներից հետո բավականին, այսպես ռազմական ղեկավարության եւ գիտական ղեկավարության կորուստներ ունեցավ, շատ արագ համալրվում է, հաշվի առնելով, որ Իրանը մեծ հաշվով ինքը ռազմականացված պետություն է, այո, պատժամիջոցների տակ 78 թվից գտնող երկիր է։ Նշանակում է, որ այս հեռար հրթիռակոծումները շարունակվելու են։ Հակամարտության երկարաձգման վտանգի մասին խոսելիս ռազմական փորձագետը մատնանշում է Չինաստանի դերակատարումը։ Կարծում եմ, որ պատերազմը շարունակվելու է, ինչի համար, որտեղ Չինաստանը հիմա որպես կողմ ոչ հայտարարված ռազմատեխնիկական համագործակցություններ իրականացնում Իրանի հետ։ Ու ասել են 3 ինքնաթիռ, ես կարծում եմ շատ ավելին է, հիմնականում հոբ համակարգերը, որը որ դիվերսիոն խմբերը Մոսադի կարողացան առաջին երկրորդ օրը ոչնչացնել, հոբ համակարգերը։ Թեև Իսրայելը հայտնի է իր հակահրթիռային պաշտպանությամբ, մասնավորապես երկաթե գմբեթով, փորձագետը նշում է, որ բալեստիկ հրթիռների մի փոքր մասն է խոցվել, մնացածը հասել են թիրախներին։ Իրանի հիպերձայնային արագությամբ հրթիռների մարտագլխիկը, եթե իր մեջ կրեց տերմոբար այնպես ինչպես ռուսներն է, ես կարծում եմ Իսրայելի համար եւ ոչ միայն Իսրայելի դե բավականին մեղմ ասած խնդրահարույց է, եթե ոչ ուղղակի ամեն ինչ կարող են Իսրայելի տարածքում ոչնչացնել։ Եվ այդ վտանգը կա։ Նախկին զինվորականը նշում է, հակամարտության սրման հետ մեկտեղ Հայաստանը ակամա վերածվել է տարանցիկ պետության։ Հայաստանը հիմա այս պայն արդեն երկու պետության համար տրանզիտ երկիր է դարձել։ Չինաստանի եւ Հնդկաստանի ուսանողները, տուրիստները եւ աշխատողները տարբեր ֆիրմաներ, որոնք Իրանում են, Հայաստանով պետք է դուրս գան։ Այստեղ այդ առումով Հայաստանը կարող է նաև որպես միջանցք հանդիսանա։ Իրано-իսրայելական հակամարտության խորացումը համաշխարհային հարթակում ռազմական ու քաղաքական վերադասավորումների պատճառ կարող է դառնալ։ Այս գործընթացում տարածաշրջանի պետությունները անկախ իրենց կամքից կարող են հայտնվել ավելի մեծ խաղում։ Դավիթ Գենջոյան, Մկրտիչ Խաչատրյան, Reopen Media։